Ողջույն, այսօր հետաքրքիր թխվածք ունենք դդումով բիսկվիթ ենք պատրաստելու։ Անսպասելի համեղ, նուրբ և պարզ թխվածք հաշված րոպեների ընթացքում, որքան արագ պատրաստվում է, այնքան արագ էլ վերջանում է, օգտակար դդումի օգտագործման եւս մեկ հետաքրքիր տարբերակ եմ առաջարկելու։ Սկսենք հենց դդումից։ Ցանկալի է վերցնել մսոտ, ջրալի, հյութեղ սորտ։ Դդումը մոտավորապես այս չափին, կարող եք մի փոքր ավել վերցնել, հարկավոր է մի փոքր մանրացնել կամ այական, քանի որ հարելու ենք հարիչում։ Դդումի վրա կավելացնենք 2 հատ ձու, բաղադրիչները հենց հարիչի կամ բլենդերի մեջ էլ կհավաքենք։ Շաքարավազ 100 գրամ, ձիթայուղ 4 ճաշի գդալ։ Ըստ էության դասական բիսկվիթ ենք պատրաստելու, ավելացնելով մեր նոր 2 բաղադրիչը։ 1 թեյի գդալ սոդան ավելացնում ենք մածունի վրա, մածունը լավ խփելով լցնում հարիչի մեջ։ Մանրամասն չափաբաժինները իհարկե ես կգրեմ տեսանյութի տակ։ Գրեք մեկնաբանություններում կամ մեր Facebook-յան խմբում, արդյոք դուք բիսկվիտ պատրաստել եք գազարով կամ դդումով։ Շատ հետաքրքիր է պատրաստման ձեր բաղադրատոմսը։ 1 թեյի գդալ դարչին ավելացնենք, 1 թեյի գդալ կակաո։ Ցանկության դեպքում կարող եք 2 թեյ գդալ ավելացնել, եթե ավելի մուգ գույն եք ուզում ստանալ։ Մի փոքր հարենք այսքանը, հետո ավելացնենք հաջորդ բաղադրիչները։ Մի փոքր հարելուց հետո արդեն կարելի է ալյուրը ավելացնել։ Սկզբում 1 բաժին կլցնենք 200-ից 250 գրամ։ Այնուհետև ալյուրի մնացած մասը։ Հետո 1 թեյ գդալ վանիլին կավելացնենք։ Պետք է ստացվի այսպիսի խտության բիսկվիտ, միջին փափկության։ Այն իդեալական է ստացվել, դդմի բույրը խառնվել է դարչինի և կակաոյի անուշաբույրի հետ, վանիլին էլ չի զիջում, մի հրաշք խմոր։ Միայն ընկույզն է պակասում, այն էլ մանր կտրատած կավելացնենք վրան, մի լավ վերջնական կխառնենք և կդնենք կողքի։ Ջեռոցի համար նախատեսված տապակը մի փոքր ձիթայուղ անենք, լցնենք խմորը մեջը և դնում ենք տակ ջեռոց, եփվելու 160 աստիճանում, 30-ից 40 րոպե մոտավորապես։ Արդեն երբ կեղև կկապի երեսին և կառանձնանա կողքերից, ուրեմն վերջ եփվել է։ Լրացուցիչ բամբուկե ձողով էլ համոզվենք, որ եփված է, և հանգիստ հանենք տապակից։ Քանի որ խմորի մեջ շաքարավազ քիչ ենք լցրել, ապա կարող ենք հանգիստ խղճով առատորեն ցանել շաքարի փոշին մեր բիսկվիտի վրա, լրացուցիչ մայք ավելացնելու համար։ Դե ինչ կտրենք, տեսեք որքան հաջող, բարձր, պարզ, բայց և շատ համեղ բիսկվիտ ստացանք։ Դդումը կարելի է նաև փոխարինել գազարով, ինչպես վերը նշեցի, բերքին շատ հետաքրքիր համեղ բիսկվիտ կստանաք։ Դարչինը, կակաոն, ընկույզը և դդումը մի յուրահատուկ համային համադրություն են, որը առնվազն 5 րոպեից կվերջանա թեյի մեր սեղանից։ Դե ինչ, բարի, ախորժակ։